Գրիգոր։ Առաջ անգամ եմ տեսնում, որ զոհաբերված գառնուկը հարություն է առնում։ Ստիպված եղած ես այստեղ բերել։ Ինչ է եղել, ինչի եմ ես այստեղ, Պողոսյան։ Մենք Գարին ենք գտել։ Քույրս։ Պետք է շուտով մեր տանն ապրել։ Ու այս ամբողջ ունեցվածքի տերն ու տիրականն է դառնալ։ Անուշն առանց անձնագիր էր։ Էդ ես եմ սարքել։ Չէ, ես հաստատ պիտի գնամ։ Չեմ թողի, Անուշ, որ դու խափես Ռուբենին։ Ես պիտի գնամ ու խափանամ թարսանիքը։